խորհրդարանական վեհաժողովի հերթական նիստը մասնակիցներին ողջունել է վարչապետ Փաշինյանը։ Արդյոք հայկական կողմը պատրաստվում է բարձրաձայնել Ադրբեջանի կողմից սահմանի նկատմամբ ոտնձգությունների փաստը։ Հարցադրումներին պատասխանել է Ալայն Սիմոնյանը։ Ժորամասում հայտնաբերվել է զինվորիդի հրազենային վնասվածքը եղել է Կզակի շրջանում։ Արցանց ազատության ինդեքսում աննախադեպ առաջընթաց Հայաստանը հայտնվել է առաջին տասնյակում։ Հերթական բացահայտումը ոստիկանությունը կաշարքի գործով ոստիկանների է ձերբակալել։ Արդյոք եկեղեցու պատմությունը պետք է առանձնացնել հայոց պատմությունից, վարչապետը խոսել է հանրակրթության ոլորտի խնդիրներից։ Հորիզոնը շարունակում է աշխատանքը, բարև ձեզ։ Պաշտպանության նախարարությունում մեկնարկել է հավաքական անվտանգության պայմանագրի կազմակերպության խորհրդարանական վեհաժողովի խորհրդի նիստը։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը կազմակերպության անդամ պետությունների խորհրդարանականների ղեկավարների հետ հանդիպմանը ողջունել է ներկաներին և հանդես եկել բացման խոսքով։ Հարգելի ընկերներ, հարգելի գործընկերներ, ուրախ եմ բոլորիդ հյուրընկալել ՀԱՊԿ խորհրդարանական վեհաժողովի խորհրդի նիստում և շատ ուրախ եմ, որ խորհրդի առաջին արտագնանիստը անցկացվում է Հայաստանում։ ՀԱՊԿ-ն մեզ համար կարևոր ռազմավարական նշանակություն ունեցող գործընկեր է։ Մենք կարծում ենք, որ ՀԱՊԿ-ն մեր տարածաշրջանում անվտանգության ու կայունության գլխավոր գործոնն է, և մենք մեծ նշանակություն ենք տալիս մեր համագործակցության բոլոր երեք ուղղություններին՝ արտաքին քաղաքականություն, ռազմատեխնիկական համագործակցություն, անվտանգության ոլորտ և ընդհանուր վտանգների հարցում մեր մոտեցումները ընդհանուր են։ Վտանգները ցավոք նույնպես զարգանում են և փոփոխվում են, և մենք այդ վտանգներին պետք է ադեկվատ արձագանքենք, և մեր կազմակերպությունը պետք է համապատասխանի այն ժամանակակից իրողություններին, որ կան տարածաշրջանում և աշխարում։ Ես շատ ուրախ եմ, որ մենք համակարգված համագործակցում ենք հավաքական անվտանգության հետագա զարգացման հարցում։ Ռուսաստանի պետական դումայի պատգամավոր ԱՊՀ հարցերի եվրասիական ինտեգրման հանձնաժողովի առաջին փոխնախագահ Կոնստանտին Զատուլինը լրագրողների հետ զրույցում անդրադարձել է Լեռնային Ղարաբաղի և Հայաստանի Հանրապետության դիրքերի ուղղությամբ հնչող կրակոցներին։ Նա ևս մեկ անգամ շեշտել է, որ Ռուսաստանը Հայաստանին դիտարկում է որպես դաշնակից, նրա վրա հարձակման դեպքում կգործադրվի ՀԱՊԿ պայմանագրով նախատեսված մեխանիզմը։ Последнее время со стороны Азербайджана была нота по поводу моего пребывания в Нагорном Карабахе. Վերջին շրջանում Ադրբեջանը նոտա էր հղել իմ Լեռնային Ղարաբաղ այցելելու հետ կապված, եթե դա ձեզ հետաքրքրում է։ Ընդհանուր առմամբ ուզում եմ ասել, որ ՀԱՊ գլխավոր քարտուղարի պարտականությունները կատարող Վալերի Սեմերիկովի հաշվետվությունում նշվել է, որ կա որոշակի լարվածություն Լեռնային Ղարաբաղում։ Ինչպես հասկանում եմ, կրակոցներ կան երկու կողմից էլ։ Ես լսել եմ, որ Հայաստանի վարչապետը ելույթ ունենալով Լեռնային Ղարաբաղի տարածքում ասել է, որ Արցախը Հայաստանի Հայաստանը և վերջ։ Ադրբեջանի նախագահն իմ ներկայությամբ ելույթ ունենալով բոլորի առջև ասել է, որ Լեռնային Ղարաբաղն Ադրբեջան է։ Իրականությունը բոլորը տարբեր կերպ են ընդունում։ Ինչ վերաբերում է Հայաստանի դիրքերի ուղղությամբ կրակոցներին, եթե ՀԱՊԿ անդամ Հայաստանը անհրաժեշտություն տեսնի այդ հարցը դնել ՀԱՊԿ մյուս անդամների առջև, նա դրա իրավունքն ունի, բայց ես չեմ լսել, որ Հայաստանն այդ հարցը բարձրացնի։ Դուք դա հարցնում եք, իսկ Հայաստանն այդ թեմայով ՀԱՊԿ-ին չի դիմել։ Գուցե այս պահին նրանք կարծում են, որ այն ինչ տեղի է ունեցել այդ շրջանում, բավարար հիմք չէ այդպես լուրջ արձագանքելու համար։ Ինչ վերաբերում է պարտավորություններին, Ռուսաստանը Հայաստանին դիտարկում է որպես դաշնակից, նրա վրա հարձակման դեպքում կգործադրվի ՀԱՊԿ-ի մեխանիզմը։ Ուշադրություն դարձրեք, որ Հայաստանի տարածքում է մեր 102-րդ ռազմաբազան, դա հենց այնպես չէ այստեղ, ոչ միայն գեղեցկության համար։ Նիստի ընդմիջմանը լրագրողները զրուցել են Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի փոխնախագահ Ալեն Սիմոնյանի հետ և հետաքրքրվել, թե ինչ հարցեր է պատրաստվում բարձրացնել հայկական կողմը։ Արդյոք Տավուշի մարզի ուղղությամբ հնչած կրակոցների և Ռուսաստանի կողմից Ադրբեջանի զենք մատակարարելու հարցերը կարող են քննարկման առարկա դառնալ։ Այդ կրակոցները նոր չեն և այդ հարցը բազմաթիվ անգամ բարձրացվել է։ Այսօրվա նիստերի ընթացքում նույնպես ենթադրում եմ, որ այդ հարցի մասին քննարկում կլինի, բայց գիտեք ինչ, մի քիչ զարմանալի է, որ մենք պետք է դրա մասին անընդհատ ասենք և անընդհատ նշենք, որ ինչ-որ կողմից, ինչ-որ ձևով արձագանք լինի մի կառույցում, որը հենց միտված այդ կրակոցները համապագայում, համ ներկայում, Այսինքն ինչ համարում ՀԱՊԿ-ի լրությունը այս պարագայում։ Կրկնում եմ, միչև հարգելիս, միչև ես չծանոթանամ հայտարարությանը։ ՀԱՊԿ-ի լրությունը այսօրվա մասին չի խոսքը, մինչ այս եղավ, ընդհանրապես արձագանքը ՀԱՊԿ-ի ճիշտ է համարում։ Երբ որ կրակում են Հայաստանի սահմանների ուղղությամբ, եւ իրենք լռում են, որովե ճիշտ գնահատական չի։ Իհարկե ոչ, բնական է ոչ,
որովհետև հենց այդ կառույցի նպատակը դա է։ Իսկ իրենց հարցնում եք ինչու չեն արձագանքում, որն է լինում պատասխանը։ Մենք մեզ ասի սպասում են օֆիցիալ, որպեսզի ներկայացնեն։ Եթե հարգելիներս, կրկին ու կրկին դուք ուզում եք ինձնից պատասխան ստանալ մի հայտարարությունից, որը ես ձեր տարբեր փոխանցումներից լսեմ, թույլ տվեք ծանոթանամ մոտավորապես կես ժամ հետո ես ձեզ պատասխանեմ։ Պետական դիրքորոշումը հետևյալն է, որ Հայաստանի Հանրապետության ուղղությամբ կրակոցները անընդունելի են, լինի դա ՀԱՊԿ-ի շրջանակում, թե ընդհանրապես։ Պաշտոնապես դիմել եք։ Պաշտոնապես ոչ, ես չեմ դիմել ՀԱՊԿ-ին, պաշտոնապես անձամբ չեմ դիմել։ Մնացածը ինչ։ Հայաստան պետությունը պաշտոնապես չի։ Ես նման տեղեկություն չունեմ, դիմելը թե ոչ, մի գուցե դիմել։ Ոչ, ես նման բան չեմ նախատեսում, որովհետև ֆորմատը այսօր եւ այն հարցը, որը որ ես զեկուցող եմ հանդիսանում, մեկ այլ հարցի շուրջ է, բայց ես վստահեցնում եմ այդ հարցը, ես ձեզ վստահեցնում եմ այդ հարցը բարձացվում է եւ բարձացվել է ոչ միայն մեր իշխանության կողմից, այլ նույնիսկ նախկին իշխանության կողմից բազմաթիվ անգամ։ Պարոն Տիմոնյանի նաեւ Ադրբեջանին հապկանդամ երկրների կողմից զենքի մատատարարումը առաջին տարին չի քննարկվում եւ քննադատվում Հայաստանից, այդ հարցը Զատուլին ասում է եւս իշխանությունները չեն բարձացնում եւ օրինակ խորհրդարանական վեհաժողովի ընթացքում այդպիսի հարց է։ Երևի թե չկա հարց, որը ավելի շատ է բարձացնում։ Բարձրացնում եք, օրինակ այսօր բարձրացնում եք այդ հարցը։ Իմ առաջին պահանջն է դուք հապ։ Իմ առաջին հանդիպման իսկ ժամանակ, մեր ընդհանուր հանդիպման ժամանակ, թե պարոն Զատուլինի, թե տարբեր Ռուսաստանի ավելի բարձրաստիճան պաշտոնյաների հետ այդ հարցը բարձրացվել է, բայց խնդիրը մինչ օրս չի լուծվում եւ նույնիսկ վարչապետի կողմից այդ հարցը բարձրացվել է, ես եթե չեմ սխալվում, հրապարակային, ինչ-ինչ վերաբերում է իրենց արձագանքին, իրենց արձագանքը մշտապես լինում է նույնը։ Երեք ժամը 19:30-ի սահմաններում Հայաստանի զորամասերից մեկի զինանոցում ծանր վնասվածք ստացած պարտադիր ժամկետային զինծառայող է հայտնաբերվել։ 19-ամյա շարքային Էրիկ Արարատի Հարությունյանին գտել են գզակի շրջանում հրազենային վնասվածքով։ Նա զինվորական հոսպիտալ տեղափոխվելու ճանապարհին մահացել է։ Քրեական գործ է հարուցվել։ Կոռուպցիոն բացահայտման մասին է հայտնել ոստիկանությունը, ընդ որում կասկածյալները հենց ոստիկաններ են, մանրամասները տեսանյութում։ Հայաստանի Հանրապետության ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչությունում ստացված օպերատիվ տեղեկությունների հիման վրա գլխավոր վարչության կոռուպցիայի եւ տնտեսական գործունեության դեմ ուղված հանցագործությունների հակազդման վարչությունում փաստական տվյալներ են ձեռք բերվել, որ մի քաղաքացու հաղորդման արդիվ նախապատրաստված նյութերի ընթացքը նրա օգտին լուծելու համար ոստիկանության ներբունու բաժնի համայնքային ոստիկանության բաժանմունքի ավակ տեսուչի եւ նույն բաժանմունքի տեսուչներից մեկը հետաքննիչի հետ բանակցելուց հետո քաղաքացու որպես կաշարք պահանջել են $200, ապա սակարկությունների արդյունքում պայմանավորվել են 50,000 դրամի շուրջ։ Նոյեմբերի 4-ին ազատության պողոտայում որպես կաշարք պահանջված 50,000 դրամը ստանալուց անմիջապես հետո համայնքային ոստիկանության բաժանմունքի տեսուչը բռնվելու բերմանը ենթարկվել կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչություն։ Անձնական խուզարկությամբ հայտնաբերվել է կաշարքի առարկա հանդիսացող 50,000 դրամը։ Դեպքի արդի ոստիկանությունում քրեական գործ է հարուցվել եւ ուղարկվել հատուկ քնչական ծառայություն հետագա քննության։ Ոստիկանության ներբունու բաժնի համայնքային ոստիկանության բաժանմունքի ավակ տեսուչն ու տեսուչը ձերբակալվել են։ Նախաքննությունը շարունակվում է։ Ղազախստանի Կարագանդա քաղաքի դատարանը 3 հրապարակել էր Ամանորի գիշերը քաղաքի ռեստորաններից մեկում տեղի ունեցած ծեսկրտուքի գործով դատավճիռը։ Միջազգային երկրների այդվում Հայաստանի քաղաքացիների մասնակցությամբ այս ծեսկրտուքի ընթացքում մեկ մարդ զոհվել էր, 3-ը վիրավորվել էին։ Գլխավոր ամբաստանյալ Յուսիֆ Նուրուլուն դատապարտվել է 19 տարվա ազատազրկման։ Մնացած 12 ամբաստանյալներին այդվում Հայաստանի 3 քաղաքացու ղազախական դատարանը դատապարտել է մինչև 4 տարվա ազատ ազատազրկման։ Մյուս գլխավոր ամբաստանյալը, Հայաստանի քաղաքացի Նարեկ Գրուրյանը, շարունակում է մնալ ռուսական կալանավայրում։ Ռուսաստանի Դաշնությունում Հայաստանի Հանրապետության դեսպան Վարդան Տողանյանը Շանտյուզի հետ զրույցում հայտնել է, որ Գրուրյանի արտահանձման գործընթաց կա, բայց դեռ ավարտին չի մոտեցել։ Ռուսաստանը արտահանձման process կա, բայց դեռ ավարտին չի մոտեցել, այսինքն դա երկար կարող է տևել։ Իրավական process-ներ են, որովհետև ինքը Հայաստանի քաղաքացի է, բայց գտնվում է Ռուսաստանում,
Ազախազան կողմը պետք է համապատասխան ներկայացնի իրավապահները ազախական կողմի եւ ռուսական շփվում են կա գործընթաց, բայց որևէ կոնկրետ բան այս պահին չեմ կարողացել։ Դատավճիռ չկա Նարեկի մասին։ Դեռ այս պահին ոչ, որովհետև դատավճիռը իր փաստաբանները նույնիսկ եթե լինի պատրաստվում են բողոքարկել, խոսքը վերջնական որոշման մասին դեռ չկա։ Մենք այս ուղղությամբ զբաղվում ենք, իրավական նորմեր կան, պետք է տեսնենք ինչով կվերջանա ազախական կողմի ներկայացրած, որովհետև ռուսական կողմը պահանջել էր ավելի մանրամասնել Ղազախստանից, որովհետև այնտեղ քննություն է գնում դեռ բանը, որից հետո միգուցե կարող ենք մենք էլ հայտ ներկայացնել Հայաստան արտահանձնման, բայց մենք հետևում ենք, փաստաբանների հետ կապի մեջ ենք, կոնկրետ մեր հայրենակիցներն էլ տեսակցության հնարավորություն են ժամանակ առ ժամանակ Օմսկում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը Facebook-յան ուղիղ եթերում խոսել է հայոց պատմությունը եւ հայ եկեղեցու պատմությունը դպրոցական առարկայական տարբեր ծրագրերում ներկայացված լինելու խնդրի մասին, նշելով, որ դա համագարքային սխալ է։ Վարչապետի խոսքով չի կարող հայ եկեղեցու պատմությունը առանձնացվել հայոց պատմությունից։ Եկեք վերլուծենք այս իրավիճակը։ Այսինքն, դասավանդվում է հայ ժողովրդի պատմություն եւ դասավանդվում է հայ եկեղեցու պատմություն։ Իսկ այս պատկերը ինչ է նշանակում։ Արդյոք նշանակում է, որ հայ ժողովրդի պատմությունը եւ հայ եկեղեցու պատմությունը իրարից տարանջատ ինչ որ երևույթներ են, եւ արդյոք երբ որ մենք հայ ժողովրդի պատմությունը եւ հայ եկեղեցու եւ ժողովրդի պատմությունը տարանջատ ենք դասավանդում, արդյոք դրանով որոշակի վիզուալ եւ հոգեբանական պատկեր չենք ստեղծում, որ այնուամենայնիվ հայ ժողովրդի եւ հայ եկեղեցու պատմությունների, հայ ժողովրդի եւ հայ եկեղեցու միջև կա որոշակի անջրպետ, եւ հայ ժողովրդի պատմության եւ պատմությունը որոշակիորեն տարբերվում է հայ եկեղեցու պատմությունից։ Կամ եթե մենք այսպես խնդիր ենք դնում, որ հայ ժողովրդի ընդհանրական պատմությունից պետք է առանձնացնենք հայ ժողովրդի ստեղծած ինստիտուտների պատմությունը, հարցածակում, իսկ ինչու մենք դպրոցում չունենք, ասենք օրինակ, հայոց պետականության պատմություն զուգահեռ հայ ժողովրդի պատմության հետ։ Ինչու մենք դպրոցում չունենք Հայաստանի զինված ուժերի պատմություն զուգահեռ հայ ժողովրդի պատմության հետ։ Ինչու մենք դպրոցում չունենք առարկա զուգահեռ հայ մշակույթի պատմություն հայ ժողովրդի պատմության հետ։ Եվ այս հարցը առավել կարևորվում է մեր այն քաղաքական շեշտադրման եւ նպատակադրման ներքո, որը միջայլոց ստացել է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների բացարձակ մեծամասնության վստահության քվեն, որ Հայաստանի Հանրապետությունը մենք պատկերացնում ենք որպես բարձր տեխնոլոգիական արդյունաբերական երկիր։ Ինչ կապ ունի սա իմ նշած թեմայի հետ։ Իսկ կապը շատ ուղղակի է, որովհետև մենք այսօր, երբ որ նայում ենք վիճակագրությունը մեր դպրոցական համակարգի եւ ընդհանրապես մեր կրթական համակարգում սովորող երեխաների ուղղությունների վերաբերյալ հարցածակում, ինչքանով են այդ ուղղությունները համապատասխանում մեր քաղաքական նպատակադրումներին։ Եվ մենք, երբ որ խնդիր ենք դրել, որ մենք պետք է լինենք տեխնոլոգիական երկիր, պետք է նաև շատ ճշգրիտ ձևակերպենք, թե մենք մեր երեխաներին դպրոցի դասապրոցեսի ընթացքում ինչ առարկաներով ենք ծառաբերում։
Արցանց ոլորտում ազատության մակարդակով 2019 թվականին Հայաստանը Եվրասիայի առաջատարն է ճանաչվել։ Այս մասին է վկայում Freedom House իրավապաշտպան կազմակերպության Freedom on the Net 2019 զեկույցը։ Հայաստանը Արցանց ազատության ոլորտում զբաղեցրել է 8-րդ տեղը, Միացյալ Նահանգներից հետո Ֆրանսիայից առաջ։ Արցանց ազատության հիմնական չափանիշները 3-ն են. Արցանց մուտքի իրավունքի սահմանափակումներ, Արցանց բովանդակության սահմանափակումներ եւ Արցանց իրավունքների խախտում, այդվում հսկողություն անձանց Արցանց գործունեության վերաբերյալ կամ այդ գործունեության հետևանքով քրեական եւ այլ հետապնդում։ Միացյալ Նահանգների ֆինանսների նախարարությունը նոր պատժամիջոցներ է սահմանել Իրանի գերագույն առաջնորդ Այաթոլա Ալի Խամենեի մոտ շրջապատի ներկայացուցիչների դեմ։ Պատժամիջոցային ընդլայնված ցուցակում են հայտնվել Իրանի զինված ուժերի գլխավոր շտաբի պետը, ինչպես նաև Խամենեի որդին, մոջթաբան եւ բարձրաստիճան այլանձինք։ Միացյալ Նահանգների ֆինանսների նախարարության հաղորդմամբ սահմանափակող միջոցառումների ներմուծումը շատ կարևոր դրսևորում է առ այն, որ վերջին 40 տարում իրանական ռեժիմը բացարձակապես չի փոխվել։ Իրանի արտաքին գործ Ների նախարարությունն էլ հայտարարել է, որ Միացյալ Նահանգների կողմից սահմանված նոր պատժամիջոցները անօգուտ են։ Թուրքիայի իշխանությունները հայտնաբերել ու ձերբակալել են Իսլամական պետությունը հաբեկչական խմբավորման վերջերս կալանված եւ սպանված ղեկավարի Ավակ Քրոչը եւ նրա ընտանիքին։ Այս մասին հայտնել է Reuters գործակալությունը։ 65-ամյա Ռասմիա Ավադը կալանավորվել է Սիրիայի հյուսիսային Ազազ քաղաքում։ Նա կասկածվում է ցարեական խմբավորումների հետ կապեր ունենալու մեջ։ Աղբյուրի փոխանցումը նմանատիպ կալանավորումը կարող է հանդիսանալ ոսկե երակ հետախուզության համար։ Այնինչ գիտիկինը Իսլամական պետությունը հաբեկչական խմբավորման մասին կարող է էապես ընդլայնել խմբավորման մասին պատկերացումները եւ օգնել որսալ ավելի շատ չարագործների։ Աղբյուրը նաեւ հավելել է, որ կալանավորման պահին կնոջ հետ են եղել ամուսինը, 5 երեխաները եւ հարսը։ Ամերիկացի գործարար Լև Պարնասը փոխել է մտադրությունը եւ հայտարարել, որ պատրաստ է համագործակցել Միացյալ Նահանգների կոնգրեսի հետ նախագահ Դոնալդ Թրամփի իմպիչմենթի հետաքննության հետ կապված։ Պարնասը եւ նրա գործընկեր Իգոր Ֆուրմանը Թրամփի անձնական փաստաբան Ռուդի Ջուլիանիի հետ համագործակցել են Ուկրաինայի ներկայիս եւ նախկին իշխանությունների հետ Միացյալ Նահանգների նախկին փոխնախագահ Ջո Բայդենի եւ նրա որդու գործունեությունը ուսումնասիրելու հետ կապված։ Բուլղարացի նախկին պատգամավոր Նիկոլայ Մալինովը, որը մեղադրվում է Ռուսաստանի օկտին լրտեսության մեջ, այցելել է Մոսկվա, անձամբ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինից մրցանակ ստանալու համար։ Անցած ամիս Բուլղարիայի դատախազությունը Մալինովին մեղադրանք է առաջադրել լրտեսության եւ փողերի լվացման հետ կապված։ Նրան նախնական կալանքից ազատել են սեպտեմբերի 10-ին 25,000 եվրո գրավի դիմաց եւ երկիրը չլքելու պայմանով։ Սակայն Բուլղարիայի գլխավոր դատախազը երեք հայտարարել է, որ Մալինովը հատուկ դատական թույլտվություն է ստացել Նոյեմբերի 1-ից 5-ը երկրից բացակայելու համար։ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի որոշմամբ Վրեժ Գաբրելյանը նշանակվել է արտակարգ իրավիճակների նախարարության փրկարար ծառայության տնօրեն։ Օրեր առաջ վարչապետի որոշմամբ փրկարար ծառայության տնօրենի պաշտոնից ազատվել էր Արտակ Նահապետյանը։ Արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ այս ժամի դրությամբ Հայաստանի տարածքում ավտոճանապարհները անցանելի են։ Վրաստանից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Սմինդալ-Լարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի ավտոմեքենաների համար։ Վարորդներին խորհուրդ է տրվում երթևեկել բացառապես ձմեռային անվադողերով։ Այլ թեմաների կանդրադառնանք Շանթ Նյուզում։